Դեկտեմբերի 8-ի լույս 9-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդեց Ալբերտ Ռամաչապի հրաձգային զենքերից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 65 անգամ։ Այդ ընթացքում հայկական դիրքերի ուղղությամբ արձակել է 1000-ից ավելի կրակոց։ Առավել ինտենսիվ խախտումներ են արձանագրվել առաջնագծի արևելյան ակնայի հատվածում։ Բացի հրաձգային զինատեսակներից ադրբեջանական զինուժը կիրառել է նաև դիպուկահար հրացաններ 54 կրակոց, իսկ հարավարևելյան մարտունու պաշտպանական ուղղությամբ հաստոցավոր ավտոմատ նռնականետ 4 արկ։ Պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները հիմնականում ձեռն պահեն մնացել պատասխանատվություններից և վստահորեն շարունակել իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Պետական բյուջեի նախագծի հետ կառավարությունը խորհրդարան է ներկայացրել հարկային դաշտին վերաբերող երկու փաթեթ։ Առաջինը ներառում է հարկային և այլ պարտադիր վճարների գծով արտոնություններ սահմանելու մասին, լիցենզավորման մասին, ԼՂՀ օրենքում լրացում կատարելու մասին և դատական ակտերի հարկադիր կատարման մասին, ԼՂՀ օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերը։ Այս նախագծերով կառավարությունն առաջարկում է պարտավորություններ ունեցող տնտեսվարողներին տույժերի և տուգանքների որոշակի մասից ազատել և դրանով նրանց հնարավորություն տալ կատարել պետական բյուջեի նկատմամբ ունեցած պարտավորությունները։ Միևնույն ժամանակ այն հարկ վճարողների նորթեր 2009 թվականից ընդհանրապես չեն գործում և գույք ու եկամուտներ չունեն, գործադիրն առաջարկում է ամբողջությամբ ազատել պարտավորությունների կատարումից, հաշվի առնելով դրա անհուսալիությունը։ Մի քանի ճշգրտող հարցերից հետո պատգամավորները այս փաթեթը երաշխավորեցին լիագումարի քննարկմանը։ Նույն ճակատագրին արժանացավ նաև հարկային դաշտին վերաբերող երկրորդ փաթեթը, որը ներառում է եկամտային հարկի մասին, հարկերի մասին, հաստատագրված վճարների մասին և արտոնագրային վճարների մասին օրենքները։ Առաջարկվող փոփոխություններով և լրացումներով ըստ ֆինանսների փոխնախարար Արթուր Հարությունյանի փոքր ձեռնարկատիրության համար սահմանվում են հարկման առավել պարզ մեխանիզմներ։ Եկամտահարկի մասին օրենքում առաջարկվող փոփոխությունների մի մասն էլ վերաբերում է հիփոթեքային վարկի շրջանակում եկամտային հարկի վերադարձի գործընթացին։ Առաջարկվում են որոշակի սահմանափակումներ, որոնք պետք է բացառեն սողանքներն ու չարաշահումները։ Մեկ այլ նախաձեռնությամբ գործադիր ազգային ժողովին առաջարկում է մինչև 2017 թվականի վերջը երկարաձգել հաստատագրված վճարների մասին և արտոնագրային վճարների մասին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օրենքներում ապրիլյան ռազմական գործողությունների հետևանքներով պայմանավորված սահմանված արտոնությունները, դրանց ժամկետը լրանում է այս տարվա դեկտեմբերին։ Այս փաթեթը ևս երաշխավորվեց առաջկա լիագումարնիստի օրակարգի համար։ Բյուջե 2017-ին նվիրված լիագումարում քննարկվելու է նաև պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում փոփոխությունների մասին հարցը, ինչպես նաև վերահսկիչ պալատի 2017 թվականին գործնեության ծրագիրը, որում 18 հարց է ընդգրկված։ Լուսինե Ավանեսյան, Մերժա Մարտիրոսյան, օր։ Ստեփանակերտի 9-րդ դպրոցի 9-րդ դասարանցիներն են ծանոթանում են Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանին, այնտեղ ուսուցանվող արհեստներին, կիրառվող նոր մեթոդներին ու տեխնիկաներին։ Մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարությունը դպրոցականների շրջանում այսպիսի միջոցառումների միջոցով քարոզում է մասնագիտական կողմնորոշման կարևորությունը, ցույց տալով ընտրության տարբերակները։ Փորձում ենք ճիշտ ուղի ցույց տալ նոր աճող սերնդին, որպեսզի կարողանան ճիշտ կողմնորոշել հետագա մասնագիտության ընտրության հարցում, այսինքն արհեստի դերը ճիշտ գնահատեն և արհեստը չընդունեն որպես ուղղակի արհեստ, այլ արհեստը ընդունեն որպես աշխատանք, ապրուստի միջոց, դրանից բացի որպես լուրջ գործունեություն, որը կարող են ծավալել ոչ միայն Ղարաբաղում, այլ ցանկացած երկրում, այսինքն նորագույն տեխնոլոգիաներով, տարբեր գործիքներով։ Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանն այսօր բավականին պահանջված 5 մասնագիտությունների խումբ է առաջարկում պատանիներին, հաջորդ տարի էլ 6-րդ փայտամշակման մասնագիտությունն է ուսուցանելու։ Նախաձեռնությունը միտված է դպրոցականների մի մասին գոնե այդ համակարգ ուղղորդելուն։ Արդեն 600-ից ավելի դպրոցականներ եղել են ուսումնարանում ծանոթացել առաջարկվող մասնագիտություններին, ոմանք նաև կողմնորոշվելով ապագա մասնագիտություն են ընտրել։ Ինչա դուր եկավ էլեկտրատեխնիկական այս բաժինը, որտեղ այս տնային լուսավորության խնդիրներ են կատարում, տարբեր գործողություններ։ Կողմնորոշում եմ մասնագիտության ընտրության հարցում, այստեղ մենք պատրաստել ենք այսպիսի խողովակներ։ Գալով այստեղ, տեսնելով այստեղի ուսումնարանը, որոշել եմ ուղղակի այստեղ սովորելու Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանը և ընդունվում էլեկտրատեխնիկական բաժինը։ Ուսումնարանի տնօրենը, կարևորելով այս ծրագիրը, վստահեցնում է, որ իրենց անձնակազմի վարպետների ուսումնական մասի պատասխանատուների միջոցով փորձում են դպրոցականների հետաքրքրությունը շարժել։ Շինմոնտաժ, էլեկտրոտեխնիկական մասնագիտություններ, ջերմատեխնիկա, այս ամենը արհեստանոցներում ավելի պարզ ու ըմբռնելի է դառնում։ Դպրոցականներին
նաև մանրակրկիտ ուսուցանում են այսօրվա շուկայի պահանջարկը, աշխատանքի ապահովվածության խնդիրները։ Նախ ձգտում ենք հասկանանք, թե երեխաները ինչ նախասիրություններ ունեն, ինչ արեստներ կուզենան իրենք սովորեն, դա ենք փորձում հասկանալ, դրա համար որոշ աշխատանքներ, որոնք հնարավոր է իրենց մասնակից դարձնել, մենք անպայման մասնակից ենք դարձնում, որոշ աշխատանքներ իրենց ձեռքով իրենք անում են, հնարավորություն են ձեռվում, որպեսզի դպրոցականները կարողանան իրենք ժամանակին ճիշտ կողմնորոշվեն իրենց ապագա մասնագիտությունը ընտրելու հարցում։ Դպրոցականներին նաև տրամադրել է մասնագիտության ընտրության հոգեբանական թերթիկներ, որը հնարավորություն է տալիս առանց այլ անձանց միջամտության կողմնորոշվելու մասնագիտության ընտրության հարցում։ Ծրագիրը կշարունակվի մինչև դեկտեմբերի 15-ը։ Արություն Մկրտչյան, Աշոտ Գասպարյան, օր։ Նորաստեղծ նվագախումբն իր առաջին համերգը նվիրեց մեծ կոմպոզիտոր Խաչատուր Ավետիսյանի 90-ամյա հոբելյանին։ Համույթը հիմնադրվել է ընդամենը 1 տարի առաջ Սայատնովայի անվան երաժշտական քոլեջի նվագախմբի հիմքի վրա։ Ընթացքը տրվեց անցյալ տարի, երբ որ Մշակույթի նախարարությունը հայտարարեց դպրոցների, ժողովրդիկների, երաժիշտների, նվագողների մրցույթ և լավագույններից հավաքագրվեց նվագախումբ և այդ գործը ես սկսեցի, ինձ հանձնարարվեց։ Ու այդ մանկապատանյական նվագախմբից միացնելով, համալրելով մեծերի հետ, տեղի կադրերի հետ, հասանք ստեղ առայժմ։ Չնայած նոր է սկզնավորվել Արցախի ազգային նվագարանների անսամբլը, սակայն հասցրել է նշանակալի հետք թողնել մշակութային կյանքում։ Հոկտեմբերին Երևանում կայացած ազգային նվագարանների նվագախմբի Անդրանիկ մրցույթում արժանացել է առաջին մրցանակի։ Նվագախմբի գեղարվեստական ղեկավար Լևոն Սարդարյանը հպարտությամբ նշում է, որ եղել է մեծանուն կոմպոզիտորի աշակերտը։ Նրա ջանքերով կոնսերվատորիայում բացվել է ժողովրդիկների բաժինը։ Ասում է, նորաստեղծ համույթը մեծանուն կոմպոզիտորի երաժշտական ժառանգության կրողն է, քանի որ ազգային երաժշտության ակունքներից է սնվում։ Համերգային ծրագիրը կազմված էր բացառապես Խաչատուր Ավետիսյանի ստեղծագործություններից։ Հնչեցին կոմպոզիտորի նվագախմբի համար և արվեստագիտ բարեկամ բանաստեղծ Լյուդվիգ Դուրյանի խոսքերով ստեղծված գործերն ու երգերը, որոնք այսօր էլ շարունակում են մեծ սեր ու ճանաչում վայելել ժողովրդի կողմից։ Ստեղծագործելուց բացի Խաչատուր Ավետիսյանը հայտնի է որպես տաղանդավոր կանոնահար։ Նա իր մեծ արվեստով կանոնը հասցրել է կատարողական նոր վարպետության և այդ գործիքին նվիրել բազմաթիվ հիանալի ստեղծագործություններ։ Համերգի ընթացքում հանդիսատեսին սպասվում էին հետաքրքիր անակնկալներ։ Հուշ երեկոյի հյուրերն էին մարդիկ, ովքեր մեծանուն երգահանի հետ ճանապարհ են անցել։ Անուշ Կիրակոսյանը 5 տարի կանոնը ձեռքին մտել է վարպետի դասարան, իսկ առաջին անգամ Արցախ է եկել 88-ին։ Մենք ուսանողական խմբով, իսկ դա 88 թվականներ գալիս էինք Արցախ։ Առաջին կանոնը Արմեն Գյորգիչի հետ, Բուդաղյանի հետ մենք բերել ենք Արցախ։ Ինչ երջանիկ օր էր, երբ Արցախի երեխաները հավաքվում էին կանոնի շուրջը ձեռքով, այսպես ու այդ հնչյունները ոնց էր հրապուրում իրանց, երբ ես իմ ելույթից հետո նայում էի նվագախումբ նստած կանոնահար աղջիկների հետ, ամեն ինչը երազի նման անցնում էր իմ աչքի առջևով, ու ես շատ երջանկանում էի, որ արդեն արցախցին նվագում է այն նվագարանները, տիրապետում է այն նվագարաններին, որ իրենն էր։ Կանոնահարուհին Արցախում է ոչ միայն ուսուցչի հովելյանը նշելու, այլև տարբեր կրթօջախներում վարպետության դասեր անցկացնելու նպատակով։ Կոնցերտմայստեր Հակոբ Խալաթյանն էլ մեծ ծրագրեր ունի Արցախում։ Քամանչահար, գեղանկարիչ, երաժշտական գործիքներ պատրաստող վարպետը սիրով ընդունել է մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարի հրավերը։ Գարնանը տեղափոխվելու է Շուշի և իր մասնագիտական ունակություններով նպաստելու է Արցախում ազգային երաժշտարվեստի զարգացմանը։ Շուշին դուք էլ գիտենք, մենք բոլորս էլ գիտենք, միշտ եղել է այն կորիզը, որտեղից դուրս են եկել մեր նշանավոր երաժիշները, քամանչահարները, թառահարները, հիմնականում շուշեցի են, որ այդ տարածաշրջանը մեր հարևանները այսօր ունեն, այդ մեր շնորհքն է։ Ու այսօր ինքը բոլորին տվեց, ու այսօր հիմա մնացել է դատարկ, կարելի այսպես ասել։ Մասնագետ չկա ուղղակի, երեխաները նվագում են, բայց այն պրոֆեսիոնալ բարձր մակարդակը չկա, իրենք մեղավոր չեն, դասատուններն մեղավոր չեն, ուզում են մի բանով օգնացնեն, բայց այդ ու ես գիտեմ, որ ես կարող եմ անել։ Գոհար Ուստամյան, Աշոտ Գասպարյան, օր։